Պերկությունը գործերուտ արդյունքը չէ։ Հեղինակմը ասաց է. Գործըդ թող չլա կուրքըդ, ոչ ալդուն եղիր կուրքը գործիտ։ Եթե գործը դարձնես կուրքըդ, կնշանակե, որ պերկությանդ համար գործերուտ է, որ կվստահիս, և ոչ թե աստծո շնորքին։ Իսկ եթե դուն դառնաս կուրքը գործիտ, կնշանակե, թե անձիդ փառաբանությունն է, որ կփնտրես, և ոչ թե աստծո փառաբանությունը։